Դե բռնատեղահանված արցախցիները գլուխները որ քարին տան, հետ գնան իրենց տները, չէ, պարզվում է դա էլ չի կարելի։ Հայաստանի Հանրապետության վարչապետի համոզմամբ դա ավելի վտանգավոր է։ Նորից լսենք հեղինակին։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների վերադարձի օրակարգը համարում եմ վնասակար խաղաղության համար։ Եվ ասցի նաեւ, որ ընդհանրապես այդ թեման վերադարձների օրակարգ ներքին տեղահանվածների կամ մի մասը անվանում է փախստական, մյուս մասը ներքին տեղահանված, այդ օրակարգը համարում եմ վտանգավոր, որովհետև դա նշանակում է հետ դառնալ կոնֆլիկտի նախնական պարամետրերի։ Այ այստեղից սկսվում է ամենահետաքրքիրը։ Հաստացի Արցախը տվեցինք, որ Հայաստանում խաղաղության ու կայունության դարաշրջանը վերջապես բացենք։ Բացեցինք ու Արցախը այդ խաղաղության գինն էր։ Դա ես չեմ ասում են այսօրվա խաղաղությունը գովերքողները, ասում է վարչապետը ու փաստացի ճիշտ է ասում։ Այսինքն այսօրվա խաղաղության համար բոլորիս փոխարեն վճարել են արցախցիները, իրենց գույքով, տներով, գերեզմաններով, վճարել են, որ Հայաստանը դառնա իրական Հայաստան ու ապրի սիրո ու բարիդրացիության մթնոլորտում։ Ու այդ վճարը ետ վերցնելու, անգամ դրա մասին խոսելու հեռանկար չկա, քանի որ դա կվտանգի Հայաստանի Հանրապետության խաղաղ ընթացքը։ Սա հասկացանք։ Չի հասկացվում այն, թե ինչու որոշեցինք, որ ազգի ապագայի համար վճարողը միայն արցախցիները պետք է լինեն։ Ստացվում է, որ ազգի պայծառ ապագան կառուցելու համար պարտք ենք վերցրել արցախցիներից, բոլոր արցախցիներից, ու այսօր այդ պարտքը մարելու մասին մտածելու փոխարեն նրանց աջակցության ծրագրերը ներկայացնում ենք որպես գերագույն ողորմածություն։ Գուցե դրա համար ենք ասում մնայիք, կռվեիք, մեռնեիք։ Չնայած այս տրամաբանության մեջ լրիվ ճիշտ էլ մտածում եք։ Մեռածներին ոչ օգնել պետք կլիներ, ոչ էլ առավել ևս նրանցից վերցրած պարտքը ետ տալու մասին մտածելու կարիք կլիներ։ Այստեղ է, որ ազգովի սխալվեցինք ու սխալ ռաշոտ արեցինք։ Արցախցիները բոլորը չսպանվեցին ու ողջ մնացածների մեծ մասն էլ մնաց Հայաստանում։ Ու այսօր արցախցիներից վերցրած պարտքերը վճարելու հարցը մնում է արդիական։ Ու մարդիկ ոսկու սարեր չեն ուզում Հայաստանում մարդավայել ու արժանապատիվ ապրելու, աշխատելու հնարավորություն։ Ընդամենը այն, ինչ ունեին Արցախում ու ինչը կորցրեցին, որ իրական Հայաստանը բարգավաճի։